Ինչ էին պարտադրել Հայաստանին ու Ադրբեջանին, ամեկ-նյուս.am-ը գրում է. Հետ պատերազմյան հայաստանյան քննարկումներում հաճախ է հանդիպում միտքը, որ Հայաստանը մոտ 2 տասնամյակ ձգեց Արցախյան կարգավորումը, ինչի հետևանքով իրավիճակը հասավ պատերազմի։ Ընդ որում, ուշագրավը եւ թերևս տարակուսելին այն է, որ այդ միտքն արտահայտող որոշակի շրջանակներ կարող են նաեւ քննադատել այն մտքերը, որոնց հեղինակները Հայաստանի իշխանությանը մեղադրում են 2018-ից հետո բանակցությունը տապալելու, փակուղի մտցնելու եւ այդպիսով պատերազմ հրահրելու համար։ Այդ պնդումների հանդիման նրանք էլ կարող են հայտարարել, որ չի կարելի պատերազմի համար պատասխանատվությունը դնել Հայաստանի վրա։ Պատերազմը սկսել են Թուրքիան ու Ադրբեջանը, ոչ թե հրահրել է Հայաստանը, բայց երբ խոսվում է 20 տարի ժամանակ բաց թողնելու եւ չկարգավորելու մասին, դա նույնպես պատասխանատվությունը Հայաստանի վրա թողնելն է։ Պարզապես ոչ թե հետհեղափոխական, այլ նախահեղափոխական կամ հետ 1998-ական իշխանության վրա։ Մինչդեռ 1998-ից հետո ձևավորված իշխանության վրա կարելի է դնել թերևս Հայաստանի մի շարք խորքային խնդիրների եւ արդյունավետ կառավարման պատասխանատվություն, բայց ոչ Արցախյան հարցը չկարգավորելու, որովհետև Արցախի հարցի կարգավորումը միայն առերևույթ էր կախված Հայաստանից ու Ադրբեջանից։ Այդ հարցը աշխարհակաղակական դիմակայության հարց է, աշխարհակարգի փլուզմամբ ձևավորված եւ թերևս միայն նոր աշխարհակարգի ձևավորումով լուծում գտնելիք։ Որոշողը թե ինչ է փոխզիջվելու, ինչպեսում գերազդեցությամբ, որ տերության ռազմավարական հետաքրքրությունների ծիրում Հայաստան ու Ադրբեջանը չէին, այլ նվազագույնը ԱՄՆ-ն ու Ռուսաստանը, Հարակից մի շարք այլ ուժային կենտրոններով։ Մեծ հաշվով հենց այդ տրամաբանությունը Հայաստանում նաև դարձել 1998-ի, ինչպես նաև 99-ի հոկտեմբերի 2-ի հնարավորության խորքային հիմք։ Ըստ այդմ Հայաստան ու Ադրբեջանը թերևս դատապարտված էին պատրաստվել պատերազմի, ամենայն դեպս այն աշխարհակաղակական իրողությունների եւ դրանց հասունացման տրամաբանության շրջանակում, որում ապրել է Կովկաս-Արցախյան առաջին պատերազմից հետո, որում ապրել է աշխարհը ընդհանրապես։ Ադրբեջանը Հայաստանին գերազանցել է այդ իրավիճակը գիտակցելու հարցում։ Հայաստանը ժամանակը բաց է թողել, բայց ոչ թե իրենից կամ առնվազն բոլորովին միայն իրենից չկախված կարգավորման չհասնելու, այլ բաց է թողել աճող մարտահրավերներին ու պատերազմի հեռանկարին բավարար համարժեքությամբ եւ արդյունավետությամբ չպատրաստվելու ժամանակ։ Մեծ հաշվով այսօր էլ չի փոխվել իրավիճակը սկզբունքորեն, փոխվել է ստատուս քվոն, բայց իրավիճակի տրամաբանությունը չի ենթարկվել սկզբունքային փոփոխության։ Ըստ այդմ Հայաստանի համար թերևս առանցքային խնդիրը ժամանակ շահելն է, կայուն ժամանակ շահելը եւ ուժեղանալը, իհարկե ամենևին ոչ խաղաղության օրակարգի հաշվին, որովհետեւ հակառակը Հայաստանի համար չունի ոչ մի էֆեկտիվություն։